Բարև ձեզ։ Ինչպես եք վերաբերվում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանն այն դեպքում, եթե հայկական կողմը ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվի։ Չեմ վերաբերվում ոչ մի բարեկամական կապին։ Այդքան։ Ձեր կարծիքով հնարավոր չէ թշնամու հետ բարեկամություն անել։ Իհարկե հնարավոր չէ, թշնամին թշնամի է մնում, նախ եւ առաջ պետք է հարգենք մեր ցեղասպանված զոհերին եւ եթե թշնամու հետ որքան է բարեկամանակ, միևնույն է թշնամին մնում է թշնամի եւ հաստատ իր գործը էլի վերջում կցնվի։ Գրողը տանի թուրքին։ Գրողը տանի թուրքին մեկը վարչապետին։ Ինչու՞։ Որովհետեւ վարչին կսուտ խոսան է։ Քանդել է սա։ Ծրագրերը կտեսնեն, այդպիսի պահանջ չգիտեմ ես իշխանությունն է ներկայացնում թե չէ, բայց միանշանակ համոզված եմ, որ հայ ազգը դեմ պետք է լինի չնշանակում կարգավորել հարաբերությունները։ Նախ մինչև հարաբերությունները կարգավորել պետք է մեր խնդիրները լուծեն, մեր սկսած հողերի հարցից մինչև ցեղասպանության ճանաչում, ինչ խնդրի հարաբերությունների մասին է խոսքը վերականգնելու, որից հետո էս արցախյան պատերազմը ինչի մասն է խոսքը, չեմ հասկանում, հիմա մարդիկ իշխանությունն է, թե ժողովրդի որոշ զանգված է, որ սենց բարի դրացական հարաբերությունները, այդ հիշողությունը բոլորը կորցրել է։ Իսկ տեսեք, խոսեցիք խնդիրների մասին, հատկապես 2018 թվականից հետո ինչ եք կարծում, խնդիրները ավելի շատացան, թե պակասեցին որոշ առումներով։ Խնդիրները չեն պակասել, եթե ոչ ավելացել են։ Խնդիրները ընդհակառակը 2018-ից հետո շատ ավելի սրվեց հենց կոնկրետ այդ լավ վերաբերմունքի ցուրքը մեր բարեկամների ցեղասպանության, չգիտեմ անցյալ տարիներ թե ինչ էր, հիշիր եւ պահանջիր, պահանջիր բառը հանեցին, այսինքն ինչ, միայն հիշողությունով կապապրենք մենք։ Այո, 18 թվականից կոնկրետ ավելացել են մեր խնդիրները։ Դարեր շարունակ մենք դժվել ենք, շատ ենք դժվել։ Դրա համար հայ-թուրքական հարաբերությունները նման իրավիճակով շատ վտանգավոր է։ Մեզ պետք է հզորանալ, մեզ անհրաժեշտ է միասնություն։ Երիտասարդները քիչ կաֆեներում ու ռեստորաններում այլ զբաղվեն իրենց ուսմամբ, մի քիչ հայրենասիրություն ավելացնեն։ Այս իշխանությունների հետ հնարավոր է հզորանալ։ Գիտեք ինչ կա, վերջի 2-3 տարիները ցույց տվեց, որ աշխատանք չեն կատարում։ Թե արտաքին մեր նախարարությունը, թե ասենք թե գործող իշխանությունը, սկսեցին դղյակներ կառուցել, գրպանները լցնել, բաց թողեցին բավականին ժամանակ։ Չէ՞ որ մեր զինված ուժերը պետք է ունենային ռազմետկեն իմանալ, թուրքը զինվում է, Ադրբեջանը օգնություն է ստանում ամեն ինչով։ Բա դուք ուր եք մտածում, ինչ եք մտածում, չեն մտածի, չեն արել։ Հիմա իհարկե սկսել են կոռուպցիայի շարունակությունը կատարել, որոշ տոկոս լավ հարուստներից, օլիգարխներից մտել են պատվոլյա և տակից նորից իրանց հեղածն են ուզում պահպանեն։ Համենայն դեպս ազգին միասնություն հարգավոր, բոլորիս աշխատանք։ Այդ հարցը դեպուտատներին տվեք։ Ես դեմ եմ հրաժարվելուց։ Ոնց որ բոլորը էլի, ված։ Գիտեք ինչ, ես եկամ ծավալում թեմայա, ես դժվարանում եմ այդ հարցին։ Որպես հայ մարդ ինչ եք կարծում, մենք թուրքի հետ կարող ենք բարեկամանալ։ Ոչ, չգիտեմ, բարդ հարց է, ըստ իս հնարավոր է ինչ որ եզրեր գտնել, բայց մնացածի համար չեմ կարող։ Բայց չեք կարծում, որ վտանգավոր կլինի։ Ընդամենը մի բան կարամ ասեմ, թող ասեն, թող ասո կամ կլինի, այդքան մի բան։